Գիրք Հեսու գլուխ 3 Եվ Հեսուն առավոտ անց վաղ վեր կացավ, և ինքը և բոլոր Իսրայելի որդիքը չվեցին Սատիմիցը և եկան մինչև Հորդանանը, և անցնելուց առաջ այնտեղ իջևան արին։ Եվ 3 օրից հետո ոստիկանները բանակի միջովն անցան, և ժողովրդին պատվիրեցին ասելով. «Երբ որ տեսնեք ձեր Տեր Աստծո ուխտի տապանակը և Ղևտացի քահանաներին նրան տանելիս, դուք էլ ձեր տեղերիցը չվեցեք և նրա ետևիցը գնացեք, բայց մի հեռավորություն լինի ձեր և նրա մեջտեղում 2000 կանգունի չափ, նրան չմոտենաք, որպեսզի իմանաք ձեր գնալու ճանապարհը, որովհետև այս ճանապարհով անցած չեք երեկվանից և մյուս օրվանից»։ Եվ Հեսուն ասեց ժողովրդին. «Սրբեցեք ձեր անձերը, որովհետև Տերը էգուց ձեր միջումը հրաշքներ է անելու»։ Եվ Հեսուն ասեց քահանաներին, թե վեր առեք ուխտի տապանակը և անցեք ժողովրդի առաջը։ Եվ նրանք վեր առան ուխտի տապանակը և գնացին ժողովրդի առաջիցը։ Եվ Տերն ասեց Հեսուին. «Այսօր կսկսեմ քեզ մեծացնել բոլոր Իսրայելի աչքի առաջին, որ իմանան, թե ինչպես որ Մովսեսի հետ էի, քեզ հետ կլինեմ։ Եվ հիմա դու ուխտի տապանակը վեր առնող քահանաներին պատվիրիր ասելով. երբ որ Հորդանանի ջրի եզերքը հասնեք, Հորդանանումը կանգնեցեք»։ Եվ Հեսուն ասեց Իսրայելի որդկանցը. «Մոտեցեք այստեղ և ձեր Տեր Աստծո խոսքերը լսեցեք»։ Եվ Հեսուն ասեց. «Սրանով կիմանաք, որ կենդանի Աստվածը ձեր մեջն է, և ձեր առաջիցը հալածելով հալածելու է քանանացիներին, քետացիներին, խևացիներին, փերեզացիներին, գերգեսացիներին, ամորհացիներին և հեբուսացիներին։ Ահա բոլոր երկրի Տիրոջ ուխտի տապանակը ձեր առաջը կանցնե Հորդանանի մեջ։ Եվ հիմա դուք Իսրայելի ցեղերիցը 12 մարդ առեք, ամեն մեկ ցեղիցը մեկ մարդ։ Եվ երբ որ բոլոր երկրի Տեր Եհովայի տապանակը վեր առնող քահանաների ոտքերի թաթերը Հորդանանի ջրի մեջ մտնեն, Հորդանանի ջրերը կկտրվին, վերևից իջնող ջրերը կարկառակույտի պես կկանգնեն։ Եվ երբ որ ժողովուրդը Հորդանանովն անցնելու համար իրանց վրաներիցը չվեցին, ուխտի տապանակը վեր առնող քահանաները ժողովրդի առաջին էին։ Եվ հենց որ տապանակը վեր առնողները մինչև Հորդանանը հասան, և տապանակը վեր առնող քահանաների ոտքերը ջրի եզերքի մեջ մղվեցան, որովհետև հունձքի բոլոր ժամանակը Հորդանանը լիքն է լինում իր բոլոր եզերքների վրա, այն ժամանակը վերևից իջնող ջրերը կանգնեցին, և Սարթանի մոտ եղող Ադամ քաղաքիցը շատ հեռու մի կարկառակույտի պես բարձրացավ։ Եվ դաշտի ծովը, այսինքն աղի ծովը, իջնող ջրերը վերջացան, կտրվեցան։ Եվ ժողովուրդը Երիքովի դեմ անց կացավ։ Եվ Տիրոջ ուխտի տապանակը վեր առնող քահանաները Հորդանանի մեջ ցամաքի վրա հաստատ կանգնեցին։ Եվ բոլոր Իսրայելը ցամաքով անց կացավ, մինչև որ բոլոր ժողովուրդը Հորդանանովն անցնելը վերջացրեց։